նկարս ցույց են տալիս մորս, բան ասում են, «Էս Սերդղանը», ասում են, «Հա, իմ դղանը»։ Ասում են, «Դու գիտեք ինչ արեր ինքը»։ Ասում են, «Ինչ արեր»։ Ասում են, «Թուրք ասպաներ»։ Ասում են, «Հա, հետո ինչ արեր»։ Եղել։ Ասում են, «Ինքը գազմագերության անդամ»։ Ասում են, «Թուրքը մերավ»։ Ասեն, «Հա, ուրեմն լավ է»։ Շնորհակալ։ Այդպես, ուրեմն իմ դանկի անդամները երբեք, հետո մի բան կա։ Ես եւ գործողության գնացի իմ ընտանիքեն մի հոգի գիտե, որ ես գնում եմ գործողության, կարող է հետ չի կամ, հայրս չէ, մայրս է։